Քաղաքացիներ կան, որ ասում են ոչ մի միլիմետր չեն տեղաշարժվելու, չեն թույլ տալու, որպեսզի ճանապարհը բացվի։ Հարգելի հետևորդներ, դուք տեսնում եք, որ ոստիկանությունը մեքենաներին ուղեկցում է ժողովրդի ուղղությամբ։ Դուք կարող եք տեսնել ինչ է անում ոստիկանությունը։ Տեսեք, ոստիկանությունը օգնում է վարորդին բացել ճանապարհը, կարելի ասել մեքենան, այս պահին դուք տեսաք մեքենան նույնիսկ անձանց ուղղությամբ են վարում, միայն թե ճանապարհը բացվի։ Մարզի ժողովուրդը կոնկրետ հավանական են